63-ամյա Սամվել Հովանեսյանն արդեն 2 տարի է թոքի քաղցկեղ ունի, ինչպես նաև շաքարային դիաբետ։ Հիվանդությունների դեմ պայքարելու փոխարեն, սակայն ստիպված է կռիվ տալ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության, բժշկասոցիալական փորձաքննության գործակալության կայացրած որոշման դեմ։ Հովանեսյանը պատմում է, որ շուրջ 2 տարի ստացել է հաշմանդամության 2-րդ կարգ, սակայն այս տարի նրան ընդգրկել են 3-րդ խմբում, զրկելով մի շարք բժշկական ծառայություններ անվճար ստանալու իրավունքից։ Պատճառաբանել որ ձեր վիճակը ստաբիլ է եւ տեսքին նայելով երևում է որ բավականին լավ վիճակում եք։ Ես ուղղակի ուզում եմ հարցնել՝ դուք ռենտգեն եք ձեզանից ներկայացնում, որ տեսքին նայելով որոշում եք հիվանդը առողջացել է թե ավելի վատ վիճակ է մոտը։ Հովանեսյանն այսօր բողոքարկել է նախարարության որոշումը, արտաքին տեսքը գնահատելու փոխարեն բժշկական փորձաքննություն է պահանջել։ Եթե գումար չես տալիս, ստիպված ես ամիսներ շարունակ դռնե դուր ընկնել, նյարդեր ժամանակ եւ գումար ծախսել ապացուցելու համար, որ անբուժելի հիվանդ ես, հավելում է նա։ Փորձագիտական այդ ծառայությունները ոչ թե հիվանդի համար են աշխատում, այլ ընդդեմ հիվանդի են աշխատում։ Չի կարելի հիվանդը ունի այսպիսի բարդ խնդիրներ փոխանակ օգնեն դեռ մի բան էլ վնասում են։ Իրավապաշտպանները պնդում են, որ սա տարածված երևույթ է, այս հարցով տասնյակ դատական գործեր կան լիարժեք կյանք հասարակական կազմակերպության մարզերում կատարած հարցումների համաձայն, բժշկասոցիալական փորձաքննության գործակալությունը 50-100 000 դրամ է պահանջում կարգ տրամադրելու համար, այն որ ոլորտում առկա են կոռուպցիոն դրսևորումներ, կամայական և շատ հաճախ անարդար վերաբերմունք չի հերքում նաև աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարար Արայիկ Պետրոսյան։ Ձեզ թվում ես իմի պետք է հերքեմ, ասեմ ոչ, այդ ոլորտը մաքուր է, որ եթե դուք բոլորս, ես էլ եմ շփվում, դուք էլ եք շփվում, մյուսներն էլ եք շփվում, եթե մի անգամ թեկուզ մեկ փաստ եղավ, ուրեմն ինչ հերքես։ Մեր այն հարցին, թե ինչ է արվում իրավիճակը շտկելու համար, փոխնախարարը պատասխանեց. 1 տարի առաջ հեռացվել է բժշկասոցիալական փորձաքննության գործակալության պետը, մոտ 6 աշխատակիցներ, քրեական գործեր են հարուցվել, իսկ թե ինչ իրավիճակի այժմ, փոխնախարարը չմանրամասնեց։ Միայն ասաց, որ ազգային ժողովում է հաշմանդամների սոցիալական պաշտպանության և ներառման մասին օրենքը, որի միջոցով էլ փորձելու են բարեփոխումներ կատարել։ Ավելի շատ մեր մոտեցումը հետևյալն է. Ինպես անել, որպեսզի մարդուց քիչបាន կախված լինի սուբյեկտի որոշումներ։ Իհարկե ինքը բարդ ոլորտ է, ինքը առանձնահատուկ ոլորտ է, մշակասոցիալական, ինքը մասնագիտական, նեղ մասնագիտական ոլորտ է, բայց բոլոր դեպքերում հիմիս ամբողջ քաղաքականություն եւ կառուցակարգերը փորձում ենք այն ուղությամբ տանել, որպեսզի քիչ բան կախված լինի նրա որոշումից։ Սամվել Հովանեսյանը սակայն նշում է, որ մտադիր չէ 1 տարի էլ սպասել բարեփոխումների, եթե բողոքարկումն իր արդյունքը չտա, մտադիր է դիմել դատարան։ Մինչև վերջ պայքարելու եմ, որպեսզի ապացուցեմ, որ եթե դուք Հայաստանում կարողանում եք քաղցկեղը բուժել, խնդրեմ բուժեք, և ես կարգ չեմ ուզում։